ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփն իր Twitter-յան էջում գրել է, որ այն մեղադրանքները, թե իբր ինքը խնդրել է Ջեյմս Կոմին դադարեցնել Մայքլ Ֆլինի եւ Ռուսաստանի դեսպանի միջև կապերի առնչությամբ հետաքնությունը, չեն համապատասխանում իրականությանը եւ որ Ջեյմս Կոմին ստում է։ Նախագահ Թրամփի գործողություններն ուսումնասիրվում են Մյուլերի գլխավորած հետաքնության շրջանակում, որտեղ փորձում են պարզել, թե արդյոք նախագահի թիմը համագործակցել է Մոսկվայի հետ եւ արդյոք նա խախտել է օրենքը, Կոմիին խնդրելով դադարեցնել հետաքնությունը, իսկ հետագայում հեռացնելով նրան պաշտոնից։ Անդրադառնալով Ֆլինի շուրջ ստեղծված իրավիճակին նախագահն ասել է. Շատ եմ ցավում գեներալ Ֆլինի համար։ Ասեմ հետևյալը. Հիլերի Քլինտոնը հետաքննության դաշնային բյուրոյին ստել է բազմաթիվ անգամ։ Ֆլինը ստեց եւ նրանք ոչնչացրեցին նրան։ Սա խայտառակություն է ու չափազանց անարդար։ Ջեյմս Կոմինի պատասխանը Twitter-յան էջում տեղադրել է մի հատված հունիսին արված իր հայտարարությունից, որ նա գրում է, որ հետաքննության դաշնային բյուրոն անկախ մարմին է եւ աշխատում է չափազանց անկեղծ ամերիկյան ժողովրդին ճշմարտությունը հասցնելու համար։ Արտահայտության նախարարության Միշակ Բարձրաստիճան նախկին պաշտոնյաներ եւս հակազդել են նախագահին։ Գեներալ Ֆլինը իր մեղավորը ճանաչել հետաքննությանը ոչ ճիշտ տեղեկություն տրամադրելու մեջ, իր եւ Ռուսաստանի նախկին դեսպան Սերգեյ Կիսլյակի միջև ունեցած կապերի մասին, նախքան նախագահ Թրամփի կողմից նախագահի պաշտոնից տանձնումը։ Նախագահի Twitter-յան գրառումները հայտնվեցին Ֆլինի կողմից իրեն մեղավոր ճանաչելուց 2 օր անց։ Կարծում եմ, այս ամենը ցույց է տալիս, որ խնդիրը փակված չէ։ Այս պայն Ֆլինին սպառնում է միջև 5 տարվա ազատազրկում, սակայն նա համաձայնվել է համագործակցել հետաքնության հետ։ Արամ Ավետիսյան, Ամերիկայից, Վաշինգտոն։